Ժողովուրդ, այս ակաունտով իմ տղեքից մեկը, Սևո Էնգրին, հասել է չափից ավելի շուտ, մարդը վիզա դրե ու հասել է 150 level։ Ու ես իրեն ասել եմ, եթե շուտ հասնես 150 level, ես մտնում եմ քո BP-ն առնեմ։ Իսկ հիմա մենք այս վիդեոյում ձեզ ցույց կտանք, թե այդ BP-ն առնելուց հետո, նայեք, հիմա ունենք 210 000 գումար, թե ինչքան պլյուս մենք կգնանք ու ինչքան բաներ կվերցնենք։ Այնտեղ մեզ տալու է, չգիտեմ, կոնտեր բացելու բան կա, ստե ինչ որ, սպասեք, հեսա ես ձեզ ցույց տամ, ստե ուժեղ սկիներ կան, բաներ կան, ռյուկզակներ։ Ստե արդեն ինքը վերցրել է сертификат на открытый контейнер։ Այս կոնտեյները մենք կբացենք ու այս կոնտեյներից է մենք պլյուս կեթանք, հուսով եմ ինքը հələ դի չի օգտագործել։ Սերտիֆիկատ կոնտեյները, հեսա ինքը վերցրել է էսի։ Էսի մենք կեթանք կբացենք կոնտեյները ու կհասկանանք вообще ինչքան ենք պլյուս եթում ու այս 210 000 գումարը ինչքան կդառնա։ Так, հիմա եկեք մենք մի հատ մեր BP-ն ակտիվացնենք, ժողովուրդ ջան։ Մենք մեր BP-ն վերցրեցինք, ախպեր ջան։ Էսի մեր պրոպուսկը։ Հիմա տալիս ենք забрать ու անցնում ենք արդեն մեր պրոպուսկի բոնուսները վերցնելուն։ Տենանք ինչքան ենք պլյուս եթում, էսի մի հատ կարևոր պահ է։ Ինձ թվում է բոլորդ էլ կուզեք էս տենաք вообще ինչքան պլյուս կարանք եթանք էս ամեն ինչով, էլի։ Infamy Seven պրոստը վիզա դրե շուտ հասնի 150 level, ժամանակից ավելի շուտ, որ ես էս վիդեոն նկարեմ ու ձեզ ցույց տամ, թե մենք ինչքան կարանք էս BP-ով պլյուս գնանք։ Так что ստե արդեն տվել է Тихая роскошь кейսը, ունենք արդեն ստե, էսի получить ենք տալի, забрать награду։ Ստե էլ ոչ մի բան չունենք մենք, որ ոսկի չվերցնենք։ Սա պետք է վեկալենք, որովհետև այն որ էլ մեզի աչոք պետք չի, որտեվ մենք հասել ենք արդեն մաքսիմումը։ Էսի վերցնում ենք забрать награду։ Էս սրանք вообще մեզի պետք է չի, բայց դե մի տարբերակ չունենք։ Էս էլ ենք վերցնում, ախպեր ջան։ Սենց հերթով վերցնելով եթում ենք, օ, ստե պարսաժի кейս ունենք։ Սրանք հեսա սաղ բացելու ենք իրար հետ, մեռնեմ ձեզ, հələ տենանք կարող է մի հատ золотой ключ, մարդ ես, խոսքի, այսքան տանջվե հասել ենք 150 level, մի հատ золотой ключ ընկնի, ռեսկի դզվենք խոսքի։ Իհարկե ոչ չի կարող, բայց այդ հույսը ունենանք մենք մեր մեջ։ Ժողովուրդ, ինչևէ, ամեն ինչը կհավաքեմ, ձեզ հիշեցնեմ, որ մենք խաղում ենք Ռադմիր ԿՌՄՊ 9-րդ սերվերում։ Եթե ուզում ես միանալու մեզ, գալիս ես 9-րդ սերվեր, անունիդ վերջում կարող ես դնել Angry, գրում ես /p կոդը հրամանը ու գրում ես hack պրոմո կոդը։ Ու գալի միանում ես մեզ ամեն օր անցկացնելու իրար հետ թույն ժամանակ։ Այսքան ժամանակ չի եղել խոսքի, մտնեմ ստրիմ, տենամ խոսքի, պարապենք, ոչ մի բան չունենք անելու։ Արա ամեն օր ինչ կինո ասես բռնում ենք այս սերվերում։ Հենա հասանք արդեն 54-րդն ենք, էս էլ սրանք է վերցնենք։ Արա, բայց շատ հետաքրքիր բաներ կան ստե, էլի։ Պրոստը շատ են այս ինստրումենտները դրել, որ խոսքի մեզ ընդհանրապես սրանք երևի պետք է չեն, էլի։ Էս ինչ ա, Քիմ Քարդաշյանի սկինն ա, ախպեր, Amazon կա, լավ։ Դե, էս էլ ա լավ кейս, Չորնա զոլոտը кейսն ա, շատ լավ кейս ա ինքը։ Маскировочный спрей, հա, այս սպրեյը, ժողովուրդ, ուրեմն փսսնում եք համարների վրա, արխային կարմիրի տակով անցնում եք, վրեքները չտրավ չի գալ։ Այս էլ ա լավ, չորնա պալտո, էս էլ ա շատ լավ սկին։ Արա շատ բաներ կան, ռյուկզակներ շատ կան մեջ, էլի։ Забрать награду, ախպեր ջան։ Ահա, էսի վերցրինք, էսի վերցրինք, էսի։ Так, էս մի юная беглянка, ախպեր, էսի չգիտեմ ինչ սկիներ ա, հեսա ընթացքում կնայենք, ինձ թվում ա սիրուն սկիներ կլինեն։ Բրոնիկը մեզ շատ ա պետք, էսի հին խալիներից բան ա, բրոնիկ ա ջոգեք, ինքը էս էլ երևի թանկ կլինի, մի 5-6 միլիոն կլինի սրա գինը երևի։ Այս ռյուկզակը շատ սիրուն ա, էսի ինձ դուր ա գալի, էսի վերջում ինձ եմ վերցնել։ Պրոստը բան ա, էլի, հիմա որ սրանք վերցնում եմ ես, պետք է 30 օր անցնի, նոր կարողանամ խոսքի, չգիտեմ, այն ավտոն գցել տամ կամ չգիտեմ, ինչ որ մեկին տամ, ծախեմ, ջոգեք, 30 օր պետք է անցնի, ինչ որ վրեն забрать ա դրած 30 օր։ Այս ինչ, այս էլ, նայ, նայ, քանի հատ սումկա կա խոսքի սրա մեջ, արա, հորս արև, այ քեզի բան։ Так, տենաց քանի կիլանոց սումկ եք են։ Էսի բան, կախայի սկինը, չի։ Հա, կախայի սկինն ա, էս էլ ա ուժեղ սկին, ախպեր։ Ու վերջապես հասանք ֆինալին, GG Սևոյին, իհարկե, տղեն բեսանք վիզա դրե, որ հասել է 150 level, որ մենք այս գազանը պրոստը վերցնենք։ Այս գազանը կվերցնենք ու կգնանք մի հատ իրար հետ այս ավտոն փորձարկելու։ Մի հատ հասկանանք вообще այս ավտոն ինչ է ավտոյը։ Так, получить, забрать награду։ Ահա, սաղ վերցրեցինք։ Եկեք մենք եթանք այդ ավտոն մի հատ վերցնենք, մի հատ թեստ դրայվ անենք այդ մեքենան։ Դրանից հետո նոր այդ кейսերը բացենք ու հասկանանք вообще մենք ինչքան պլյուս ենք եթում։ Մեր ասպարնյակի ավտոներից մի հատ վերցնենք ու շարժվենք։ Հիմա այս ավտոն ուր ա։ Եթե գցենք շտրաֆստայանկա, մենք եթանք շտրաֆստայանքից այս ավտոն վեկանենք։ Հա։ Տեսինք շտրաֆստայանք։ Հիմա եթում ենք ուղիղ շտրաֆստայանկա ու թեստ դրայվ ենք անում այս մեր նոր գազանին։ Ասում են շատ մեծ ավտո է ինքը։ Հեսա եթանք փորձենք իրար հետ, կհասկանանք իրա մեծությունը ինչքան ա։ Ահա, հասանք շտրաֆստայանկա, ախպեր ջան։ Հիմա իջնում ենք ստեղից, եթում ենք մեր շտրաֆը մուծում ենք, оплатить штраф։ Շտրաֆը մուծեցինք, եկա շտրաֆը մեր սևոց։ Ու ստե մենք վերցնում ենք մեր գազանին։ Ուրա։ Օ, հենա։ Հələ մի հատ լայքերը դնում ենք այս ավտոյի համար, հələ նայեք ինչ գազան անեք այնած։ Հələ ստե նայեք։ Արես, ոնց որ 8 տեղանոց ավտո լինի, ախպեր։ Օ, հələ մի հատ տեսքը։ Հələ մի հատ մեջը։ Օ, արա 6 տեղան։ Վայ, հորս է։ Հիմա այս ավտոյի մեջ կարող է 6 հոգի կարանան նստեն, ախպեր։ Հələ եկեք մի հատ test drive անենք, այս ավտոն տենենք вообще ինքը ոնց է եթում։ Հələ եկեք մի հատ տենանք լիմիտը իր ինչքան է։ Մինչև 250 եթում է, սրա վրա մի հատ stage 3 անես, ինձ թվում է կդառնա գազան։ Շատ պլավնի է եթում, էլի, այն որ ձեն չկա, բան չկա։ Չէ, իրոք լավն է։ Այս ավտոն արժե խոսքի։ Լավն է։ Ինչ խոսք։ Всё, հեսա հասնենք մեր особняк ու արդեն անցնենք մեր մնացած գործողություններին։ Հասկանանք մի հատ մենք այդ кейսերը բացելուց բան, ինչքան պլյուս կեթանք, ինչ կանենք ու արդեն մնացած ընդ կոնտեյներ բացել է, այսյան, էդի արդեն կոնկրետ ժամն է պետք մեզ բռնել, որ ես այդ ժամին եթամ այդ կոնտեյներն է բացեմ ու հասկանանք մենք ինչքան գումար ենք վաստակում։ Մի հատ էլ հեսա սկինները կփորձարկենք իրար հետ, որտեվ սկիններն էլ են էլի շատ սիրուն։ Թե ինչքան սիրուն կնայվի խոսքի վիդեոյի մեջ մի հատ որ տենակ կհասկանաք, էլ ինքը արժի իր համար վիզ դնել, չարժի։ Ու вообще սկին կա, խոսքի արագ է շարժվում, սկին կա շատ դանդաղ է շարժվում։ Մի հատ այդ ամեն ինչը հեսա կփորձարկենք իրար հետ։ Վերջ, մենք հասանք մեր особняк։ Արա արժեր, բայց այն մյուս ավտոն էլ ախպեր մի հատ փորձարկել եմ փոքրը։ Տենայինք էդի ինչ ձևի ավտո էր вообще։ Так, էսի թող մնաց տեր։ Հիմա անցանք մյուսին։ Էսա, էս ավտոն խոսքի չենք վերցրել։ Դե ռյուկզակները։ Էսի քանի կիլոնոց ռյուկզակ է, որ եկեք մի հատ հասկանամ։ Հələ մի հատ դու արիս դե, նայեց։ Օ, սիրուն է, իմ արև շատ սիրուն ռյուկզակ է։ Էս ռյուկզակը շատ դուրս եկավ։ Ինքը քանի կիլոնոց է։ 30 կիլոնոց է։ Հələ խոսքի էս մեկը քանի կիլոնոց է, ինձ հետաքրքիր է, էլի։ Էսի 32 կիլո է։ Էս էլ вообще վատը չի, սիրուն է։ Բայց դրանք ինձ թվում է ավելի լավ կլինի ծախես, որտեվ անիմաստ է, էլի, սենց սումկեք պահելը։ Լավ, մյուսը, հələ եկեք հասկանանք։ Դե բրոնիկ կա։ Էս բրոնիկը, հələ մի հատ եկեք փորձենք։ Նայեց, նայեց։ Էս բրոնիկն էլ է շատ այդի սիրուն է։ Իմ արև էս բրոնիկը շատ դուրս եկավ։ Վրենը գրած է King, ինքը լավն է իրոք, շատ սիրուն բրոնիկ է, էս բրոնիկը կպահենք պարտադիր, էսի երևի չեմ ծախ։ Մի հատ ավելի ճիշտ կհասկանանք ինչ գին է, հետո նոր կջոգենք, ծախենք թե չէ։ Էսի մի հատ, հələ մի հատ էս ռյուկզակն է հասկանանք, էլի ախպեր։ Էս ռյուկզակը քանի կիլոնոց ռյուկզակ է։ Այսի դնում ենք ստե, էսի դնում ենք այս, նայեց, սախրանից ենք տալի։ Արես ինչ փոքր, հա, կարող է էսի, էսի 28 կիլո է, չէ, էսի вообще տուկտաբան է, էսի մեզի պետք չի, էս էլ ենք գցում ստե։ Եկեք մի հատ էս մասկեն է փորձենք հագնենք։ Սիրուն է, իմ արև այս մասկեն բեսան դուրս եկավ, շատ սիրուն մասկա է ախպեր։ Ասեք որ սիրուն է ժողովուրդ։ Մյուսը, կախ այս սկինը, հա, այսի թույն է, այսի սիրուն է ալնելու ախպեր։ Հələ մի հատ использовать։ Բայց պետք է մի հատ դե բան անենք, էլ էս մասկեն հանենք, որ երևա։ Արա նայեք լը, յադա։ Այս սկինը իմ արև շատ լավն է, էսի արժի պահել։ Լա հագուստները հորս տարեմ։ Հələ անցնենք մյուս սկիններին, լավ։ Հələ էսի եկեք մի հատ փորձենք։ Ասե որ ինվենտարը հեսա ֆուլ լցվելու է, ախպեր, չիմանա ինչ անի։ Использовать։ Արա էս էլ է սիրուն։ Արա շատ ուժեղ սկիներ կան իմ արև։ Հեսա սևոյս ինվենտարի մեջ տեղ չի մնալու էլ։ Էս ինչ սկին էր, աղջկա սկին էր։ Դե պետքա փորձարկենք, մենք տարբերակ չունենք, ախպեր, պետքա փորձարկենք, հասկանանք։ Էսի Amazon կեն էր, հա։ Սպաս։ Արա էս ինչ վատ սկին, ախպեր, յախք, չէ, էսի հաստատ կծախենք, ռատկանենք էդ հալը, վազել են հայ։ Տենց։ Էսի մեզի պետք չի, ախպեր, էսի տուկտա սկին է։ В общем, անցանք։ Дальше։ Էլի սկին պետք է առնել, ախպեր, ուր են սկիները։ Էս Amazon կեն։ Էս ինձ թվում է սիրուն սկին կլինի, բայց փորձենք մի հատ։ Լավ, եկեք մի հատ այդ Amazon կենը փորձենք, ախպեր։ Ահա, էսի Amazon կեն, использовать։ Սիրուն սկին է вообще։ Просто շատ մեծ է բանը։ Սրա վրա ուր դե կրակես, հետևին ես կպնելու, ախպեր։ Դրա համար է ծախելու սկիներ են սրանք, ախպեր։ В общем, անցանք հաջորդին։ Դե սումկա կա, այս չերեպաշկի սումկեն, հեսա կվերցնեմ։ Մի հատ հասկանամ вообще, ախպեր, այդ սումկեն քանի կիլանոց սումկա է։ Կարող է բռնի էդի են ամենալավ սումկեն դրե, ախպեր։ Հələ արի, ախպեր ջան։ Էսի դնում ենք ստե, սնյաս նայեց, ախպեր, սախրանից։ Так, 26 կիլո։ Իդի Ոյ, կներեք հազար անգամ, ժողովուրդ ջան։ Ոնց հասկացանք, ստե ամենալավ սումկեն, ախպեր, այսի, 32 կիլո, ախպեր։ Ամենալավ սումկեն էս ակուլայի սումկեն։ Ամենածանրանոց, էլի, բայց ինձ անկեղծ ասեմ, ամենաշատը, որ տեսքով դուր եկավ, էդի էս այս սումկեն։ Ինքը իրոք շատ սիրուն սումկա է։ Հələ նայեք, ինքը ոնց որ կամելեոն ունի, կես ուրիշ գույն է, կես ուրիշ գույն է, կես ուրիշ գույն է։ В общем, էդի տենց։ Սկիներից ամենաշատը դուր եկավ բնականաբար կախայի սկինը, շատ սիրուն սկին էր։ Ինքը համ շատ սիրուն է, համ բեսանտ արագ է շարժվում։ Լավ սկին է։ Արժի էս սկինի համար վիզ դնել։ Դե էս գազանի մասին խոսք չկա, հələ նայեք ինչ սիրուն է։ Հիմա անցնենք մեր кейսերն է բացենք, տենանք кейսերից ինչքան ենք պլյուս եթում ու արդեն կմնա կոնտեյները, ամենակարևոր։ Առաջի кейսը չորն է զոլոտը։ Առաջինը գնաց, ախպեր ջան։ Հուսով եմ պլյուս կգնանք լավ։ Ուրիշ բան չէի սպասում սրանից, էսի ծախենք։ Բարսաժի кейսն է, էլի շատ լավ кейս է ինքը։ Հուսանք ստեից պլյուս կգնանք։ Այսքան վիզ ենք դրել, մի հատ Ահա, գոնշիկ։ Գոնե, пойдёт, тихая роскошь, давай։ Ոնց որ սպիտակ կլուճ է, երևաց մի պահ։ Վոլգա։ Էս բանից մենակ Վոլգա է տալի, ախպեր։ Էդի տուխտա кейս է, շատ վատ кейս է ինքը։ Մենք արդեն սպասենք, թե ժամանակը երբ է գալու, որ մենք եթանք այդ մեր անելունը անենք, այդ կոնտեյները բացենք ու մնացածը արդեն վիդեոյով կտենաք, կշարունակենք։ Հիմա մի հատ տենց եմ անում ու մենք հայտնվելու ենք այդ կոնտեյներների մոտ։ Всё, ժողով, շորերս է փոխվել, բայց բան չկա։ Всё, ժողովուրդ, մենք արդեն հայտնվեցինք ստե։ Հիմա պետք է սպասենք, հեսա 8 րոպեից կոնտեյներները արդեն սպավն կլինի ու փորձենք տենանք կոնտեյներից ինչ ենք անում ու կփորձենք արդեն կոնտեյները բացել ու հասկանանք ինչքան պլյուս են գնալու կոնտեյներից։ Դուբայսկի է։ Էսի ինչքան է։ 70,000։ Արաբսկի Էմիրատ, էս ինչ է։ Տեխնիկա, աքսեսուար, ավտո է մեզ պետք։ Տեխնիկի, տեխնիկա։ Էս մյուսը ինչ է։ Տրանսպորտ։ Լը փորձեմ էսի տենամ կարամ բացեմ։ Կարա բացենք էս կոնտեյները։ Մյուսը։ Одежда։ Եկեք դե одежда բացեմ։ Այ էսի բացեցին արդեն։ Աքսեսուար։ Դե եկեք էս եմ բացում։ Հասկանանք։ Тоже։ Վայ հորս արև։ Նայեք, չի լում անել։ Այսինքն պետք է հասցնեի ես սկզբից ես դնեի։ Անցիկ վայրատի, այսի կարայինք բացեինք, անցիկ վայրատի այս դեբիլությունը, սենց ասեմ։ Լտենանք բացե սրանից ինչքան պլյուս կեթանք, հեն ավտո եկա մեջը ոնց որ։ 32,000 продать, продать Форду, էս ինչ է, продать Форду։ Էս ինչ արա, մինի Վոլգա։ Եկեք էսի оставить себе անեմ, էլի։ Էսի կարող է հետաքրքիր բան լինի։ Էս ինչ է, продать Форду, продать Форду, продать Форду, продать Форду։ В общем, դեբիլություն էր, ինչ խոսք, շատ վատ կոնտ էր։ Մնացած կոնտերը չէիր կարող բացեիր։ Ես մտածում էի, որ այս լիցենզիան որ կա այս կոնտեյների, սրանով կարողանալու ես այն դուբայսկի կոնտեյներ բացել, բան, տղեքին ասել էի վիզ դնեն, խոսքի հասնեն այդ 150 level, որ էդի կարողանանք անենք, խոսքի բեսանց պլյուս կեթանք, բայց առհա, առհա թե մենք խոսքի դրանով կարանք ինչ-որ դուբայսկի բան բացեինք, ախպեր։ В общем, ժողովուրդ ջան, մեր վիդեոն այսքանն էր, լայքերը դրեք ու բաժանորդագրվեք ալիքին, կհանդիպենք շուտով, պակա-պակա բոլորիդ։